Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է, այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել լրագրող հաղորդավար Սոնա Աբրահամյանը, ուշադիր հետևեք մեր հաղորդման ընթացքին։ Ողջույն Սոնա, հայկական երկրորդ հեռուստալիքն է, Քաղցած սպասում են հաղորդումն է, մեր մասնագիտությունը առանձնապես լրագրող չէ, բայց մենք քաղցած ենք և պայմանավորվել ենք, որ այսօր պետք է միասին ճաշենք, շնորհակալություն, որ համաձայնել եք։ Եվ մենք շատ քաղցած ենք, ու այսքան երկար նախաբանի պատրաստ չենք համեցեք։ Դուք ովքեր։ Որ մտնենք, կտեսնենք, մենք հյուրեր ունենք այսօր։ Օ, հյուրեր ունենք, շատ լավ, գնացինք առաջ։ Դեպի խոհանոց, հա, միանգամից։ Կարող ենք դեպի խոհանոց միանգամից։ Դե մեր հաղորդումը խոհանոցի հետ կապված է և երևի պետք է խոհանոց գնանք։ Մեր հյուրը ընտեղ է, բայց… Դավիթ, ողջույն, ի՞նչ ես անում այստեղ, ի՞նչ եք անում այստեղ։ Ես էլ եմ սողաց, իմացավ մամուլ բան։ Ուրախ ենք ձեզ այստեղ միասին տեսնելու, ինչ-որ բան կա, թե գնանք խոհանոց, պարզենք ես ինչ հարաբերություններ են ձեր մեջ։ Ռեպը և լրագրողական դաշտը, հա, միացել է, ինչ-ինչ էր կատարվում ձեր մեջ, բացահայտեք։ Դու այսպես լրատվական հոսքին չես հետևում, որովհետև, այո, կամ եկել ես մեր տուն, այսպես նախնական ծանոթություն չես արել մեր կենսագրությանը և ինչով ենք զբաղված, իրականում Դավիթն էլ հիմա արդեն հեռուստատեսային գործով է զբաղվում, բայց մենք ծանոթացել ենք ոչ հեռուստատեսությունում։ Ես որպես լրագրող իրենց տանը պարզապես նկարահանման էի գնացել և այդպես եմ ծանոթացել։ Այո, այո։ Ծանոթացակ, հետո լրջացել է։ Ոչ, ոչ, անցել է դրանից մոտավորապես, ինչքան ժամանակ, արի առաջ։ Չորս տարի երևի և Այլիտայի ու Կարենի հարսանիքին ենք մի անգամ էլ հանդիպել։ Ես չեմ հասկանում, ընկերություն է կառնում, սերա, դե ասեք էլի, ասեցի։ Շնորհակալություն։ Այնպես որ նվերներով կարող եք գալ, օգոստոսին եք նշանվել։ Հաղորդման երկրորդ հատվածում կհանձնենք նվերները, մենք շնորհավորում ենք, շատ ուրախ ենք, որ վերջապես գտաք իրար և… Լավ է, հիմա ում տանն ենք գտնվում։ Հիմա մեր տանն ենք գտնվում։ Զոքանչի տանն է։ Այո։ Բայց մենք Դավիթի տանը եղենք, լոյեն ու բոլ խոհանոցով, մեծ տուն, ինչու այնտեղ չկանչեցիք։ Դե որովհետև ինձ էիք հյուր եկել, մեր տուն ենք եկել։ Որ իմանայինք միասին։ Հետո արդեն մեր երկուսի տուն կգաք մի անգամ էլ։ Քալագյոշը սարքենք, վերցնենք, գնանք Դավիթենց տուն։ Մի րոպե։ Հա, ես գաղտնիքը չէի բացել, ուրեմն եթե նայեք հիմա մեր սառնարանին, այստեղ ասենց շատ արագ գրել եմ բաղադրատոմսը, նրա ինչ պատրաստելու ենք։ Բայց մի րոպե, դուք առաջ եք անցել, մեր հաղորդման սկզբունքը հետևյալն է, մենք միասին ենք որոշում ինչ պատրաստել։ Ես ձեր փոխարեն ընտրությունը արել եմ, ասեմ ինչու։ Բայց ինչ եք ճնշում մեզ։ Երբ որ հեռուստատեսությունում ես աշխատում, դա մասնագիտական թուլություն է, ես ձեր գալուց առաջ ամեն ինչ այսպես նախապատրաստել եմ արդեն, ինչ ենք խոսելու, ինչի-ինչից հետո ենք անելու, ինչի-ինչից հետո ենք եփելու, դա մեր ես չէ, իրականում առաջարկեմ, եթե դու շատ դեմ լինես, մենք չենք պատրաստի, բայց կարծում եմ դա շատ հետաքրքիր է, որովհետև… Դավիթ, ինչպես ես գնելու ձվաձևով։ Ինչպես ես պատրաստում այսպիսի ագրեսիվ լրագրողի հետ կյանքդ կապել։ Դու կարծում ես ես ագրեսիվ եմ։ Քո փոխարեն որոշում է ամեն ինչ, այս դեպքում մեր փոխարեն որոշել է ամեն ինչ, նույնիսկ… Որովհետև դուք իմ հյուրերն եք, ես ձեզ առաջարկում եմ ուտելիք։ Դավիթ, դուք հետևեցիք նրա խոսքին, ասաց նույնիսկ հարցերը և պատասխաններն են որոշել, ինչի մասին պիտի խոսենք։ Ոչ, ես ասացի մենք, ես մտածել եմ ինչի մասին ենք խոսելու, ուտեստի հետ կապված։ Ես ձեզ համար հետաքրքիր պատմություն եմ նախապատրաստել։ Բացի ուտեստից կարող եմ, չէ, հարցեր տալ, օրինակ, անհարմար հարցեր։ Ինչ հարցեր կարող եմ։ Որը լրագրողին կարող է պատնեշ տալու, այնպես որ դու ես դեպքում ազատ ես, հանգիստ կարող ես հարցնել։ Սոնա, ում եք ընտրել դուք ազգային ժողովի, հա, ընտրությունների ժամանակ, այս թաղամասում հատկապես հետարքիր է, մենք գտնվում ենք հարավ արևմտյան թաղամասում և այստեղից ընտրվեց մեր բոլորի կողմից, դա, շարունակեմ, հայտնի անձնավորություն, ում ընտրեցիք դուք։
Առաջինը, ես քաղաքականության մասին ընդհանրապես չեմ խոսում, մի բարձ պատճառով, որ մենք կարող ենք Փախստի մի դիմեք ցորա, տեսախցիկները կանջատենք եւ կխոսենք, տեսախցիկների առաջ որպես կանոն չեմ խոսում, մի բարձ պատճառով, որովհետեւ մեր երկուսի իմ ու Այլիտայի հեռուստատեսային կերպարների վրա երկար երբ որ աշխատում ենք այս նոր պրոյեկտի շրջանակներում, հստակ էր մի բան, որ մենք խոսելու ենք ամեն ինչից բացի քաղաքականությունից, մի բարձ պատճառով, որտեղ մենք քաղաքական լրագրողներ չենք եւ շատ բան չենք հասկանում ես ոլորտից։ Դե համար հիմա ինչ ասեմ տեսախցիկի առաջ, այսպես ոչ ուղղակիորեն միևնույնն է դիտվելու որպես լրագրող ես խոսում։ Ես հասկանում եմ քաղաքականությունը։ Դե ուրեմն եկեք խոսենք Խալագյոշից, ես ձեզ հետաքրքիր խոսակցության թեմա եմ տվել։ Այս թղամասում ում եք ընտրել դուք։ Ես ձեզ հետաքրքիր խոսակցության թեմա եմ տվել։ Խալագյոշ, ձեզ չի հետաքրքրել, դա ինչ ճաշատեսակ է։ Հետաքրքիր է, բայց ես համաձայն չեմ, որ պատրաստ եք այդ կերակրատեսակ։ Այսօր մեր մենյուում մի որտեղ շատ տարօրինակ անուն ունի։ Բայց իրականում շատ համեղ է, եթե չպատրաստեմ դուք փոշմանես։ Ծակումը գիտեք այդ անունը որտեղից է խնդրել։ Դե պատմեմ։ Իմ տատիկը, այսինքն պապիկիս մայրիկը, պրաբաբուշկան։ Ինքը Վանից է եկել, Վանեցի է, եւ այսպես ամեն ընտանիքում լինում է ինչ որ ավանդական ուտեստ, որ տան մեծը պատրաստում է, հյուրեր է կանչում։ Մեր տանը Խալագյոշն է եղել, դա տատիկ մեծ տատիկիցս հետո անցել է իմ տատիկին, հիմա ինքն է պատրաստում եւ այսօր առաջին անգամ ես եմ պատրաստելու, բայց ես գիտեմ, որ բացի վանական ճաշ լինելուց ընդհանրապես հայկական շատ այսպես տիպիկ ազգային ուտեստ է եղել ու նույնիսկ արդացել եմ, որ բարեկենթանի ամենա այսպես սպասված ուտեստն է եղել, այսինքն բարեկենթանի տոնին բոլորը սեղանին հենց Խալագյոշ են սպասել։ Ներն են գերել աղքատ բնակչությունը բոլոր մարդիկ են գերել, այսինքն տոնակատարություն է եղել բարեկենթանը մեծ պահք մտնելուց առաջ, տոնն է եղել, որը ճոխ սեղաններով է ուղեկցվել եւ Խալագյոշը եղել է ամենասպասված ուտելիքներից մեկը։ Իրականում անունը այդպես էլ չգիտեմ, Խալագյոշ թե Խալագոշ, որովհետև տարբեր ձևերով են արտաբերվում։ Խալայի հետ կապ ունի, այո։ Չէ, չէ, իրականում գիտեմ այսպիսի մի տարբերակ, որ եղել է քելե քելե բառից է առաջացել։ Քելել, այսինքն, հա։ Քելե, քելել լավում է։ Այո։ Այդ բառի ինչ ու ձևափոխությունն է, բայց թե ինչքանով է այդպես, չգիտեմ։ Ես բոլորին նկարագրում եմ այսպես, որ եթե դուք խաշ սիրում եք, կսիրեք նաև Խալագյոշը, բայց այսպես ոսպով խաշ է։ Սրան դուք գիտեք, ես վերջին անգամ խաշ կերել եմ 5-6 տարի առաջ եւ դրանից հետո այո, բժիշկները խորհուրդ տվեցին եւ ընդհանրապես խելացի մարդիկ ասացին, որ դա ուտելու բան չէ եւ դրա համար մենք այսօր ոսպով խաշը կպատրաստենք։ Ուրիշ ի՞նչ տարբերակ ունենք։ Ի՞նչ տարբերակ։ Ես երկար պատրաստվել եմ դրան, այսօր այսպես պատմական իրադարձություն է, կյանքում առաջին անգամ պետք է փորձեմ։ Դուք կյանքում ի՞նչ է սպասվում։ Առաջան արթնանում եք եւ իմանում եք ի՞նչ եք ճաշել, ի՞նչ եք ուտելու այսօր։ Ձեզ պատմում են ողջ կենսագրությունը, հա, ծակման այդ կերակրատեսակի եւ ասում են ուրիշ տարբերակ չունեք։ Ուտես կեր, չէ, բրադդ քաշի։ Քան որ ես սիրում եմ այդ տարբերություն քեզ խաշ։ Խաշ, հա։ Խալագյոշ կերել եմ վերջերս առաջի անգամ, հա, երբ։ Ո՞վ է պատրաստել։ Սոնայի տատիկը։ Ահա։ Բավականին համով է, բայց իհարկե դժվար ամեն օր կարողանաս ուտել։ Մենք վերաբերվում ենք ինչա սպասում ինձ, ինձ թվում է մի բան կհասկանանք այդ ընթացքում, ինչ կարելի է անել։ Նախքան այս օրը դուք Դավիթ ճաշակել եք այն ինչ պատրաստել է Սոնան, երբևէ ինչ որ բան ճաշակել եք, ի՞նչ է կարողանում նա պատրաստել։ Ես հիմնականում կերել եմ Սոնայի պատրաստած ավելի տենց դեսերտային ինչ որ բան է, խմորեղեն։ Այդ դեպքում մեր եթերում երբեք ոչ ոք խմորեղեն չի պատրաստել, շատ հետաքրքիր կլինի ինչ որ մեկ մեզ համար։ Ես առաջինը չեմ լինի։ Տորտ Ասեմ ինչի ես առաջինը չեմ լինի, որովհետև կյանքում առաջին անգամ եմ պատրաստել այդ թխվածքը, որը Դավիթն է փորձել։ Ես ամեն ինչը առաջինը փորձարկում եմ ասել, ասել որ ամեն ինչ նորմալ է։ Սուրենի մոտ միկրոֆոնի այդ աշխատանքը ստացվում է։ Այո, Դավիթ, ուշում է անընդհատ ինչ որ միկրոֆոնը ճիշտ չի աշխատում։ Ինձ թվում է ուղիղ կպցնես ու վերջ։ Չէ, այսպես կպահեմ։ Լավ։ Ու առաջին անգամ մոտ մի 4 ամիս առաջ ես որոշեցի, որ չիզքեյք պետք է պատրաստեմ ամերիկյան բաղադրատոմսով
եկա գիշերը ժամը 1-ին, բոլորին խառնեցի իրար, մայրիկիս միջև 2 անց կես չեմ թողել, որպեսի քնի, որովհետև ես ինչքան էլ կարդացել էի բաղադրատոմսի մեջ ինչ-ինչից հետո է պետք անել, բայց ինչ որ մեկը պետք էր, որպեսի կանգներ կողքս եւ այդ ամենը վերահսկեր, մայրիկիս, տատիկիս, բոլորին խառնեցի իրար գիշերվա ժամը 1-ին, բայց արդյունքում շատ համով էր ստացվել, մենակ դիզայնի վրա մի քիչ էլ է պետք աշխատել, թե չէ սրճարանայինից ոչինչով չտարբերվեց։ Հասկանալի է, մինչև հաջորդ հարցին անցնելը, ես ուղղակի հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, չէին սպասում KTM կայքում, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ օրինակ կարող եք դիտել Դավիթին, եթե չեմ սխալվում, 5-6 տարի առաջ ենք նկարահանել, օրինակ Դավիթի հաղորդումը կարող եք գտնել եւ դիտել։ Ես չէի հիշում, ես հիշում եի չէին սպասումը, քաղցած սպասում եմ տարբերակը, չէի հիշում, դրա համար կդիտենք։ Պարզ է։ Մենք տարբերակ չունենք, հա, ինչպես հասկացա։ Դուք չեք փոշմանի։ Ես խոստանում եմ։ Իսկ ի՞նչ է այդտեղ, Դավիթը հետաքրքրվում է։ Ուրեմն, քանի որ այս ճաշատեսակի ամենաերկար պատրաստվող բանը ոսպն է, ես արդեն ջրի մեջ լցրել եմ իրեն եւ դրել եմ, որպեսզի ինքը սկսի խաշվելը, մինչեւ որ մենք մնացած բաղադրատոմսը պատրաստենք։ Որ այդ զավարեղենը այսպես ուղղակի տակ ջրի մեջ դնում պահում են եւ հետո արդեն չեն էլ եփում։ Հա, չէ, սա սրա դեպքում պետք է եփվի, այսինքն մնացած օրինակ հնդկաձավարի դեպքում ես էլ եմ շատ հաճախ այդպես ուտում, բայց սրա դեպքում պետք է բավական երկար եփվի։ Ոսպով խաշ ենք ուտելու, չեմ հասկանում։ Այո։ Հալագյոշ ենք ուտելու։ Գոնե մի անգամ անգային մասնագիտությունը լրագրող, Սոնա, ես կարծում եի, որ դու այո, եւ ես քիթիս եվրոպական բաներ չեմ պատրաստելու։ Այո, որ ցայրում ասած լինում եք, այո, եւ ինչ որ հետաքրքիր մեզ այսօր ինչ բանով կզարմացնեք։ Ոչ, ես քիթիս բաներ չեմ պատրաստելու։ Ես այսօր ազգային, այսպես ավանդական ուտեստ եմ։ Բայց օրինակ եթերում դուք ազգային կերպար չունեք բոլորովին, հակառակը, այսպես ամերիկյան, եվրոպական այն լրագրողը մեծ բալանսը կպահենք, եվրոպական կերպարով։ Մենք այսօր բալանսը կպահենք, եվրոպական կերպարով ազգային ուտեստ կպատրաստենք։ Մենք գնումներ ունենք անելու այսօր։ Այո, մի քանի բան է մնացել, որ պետք է գնենք։ Ես առաջարկում եմ միասին գնալ Նորզով սուպերմարկետ, գնումներ կատարել, վերադառնանք եւ սկսենք պատրաստել քյալա գյոշ։ Այո, քյալա գյոշ։ Քյալա հետ կապ չունի։ Լավ, օքեյ։ Գնացինք։ Գնացինք։ Բայց ի՞նչ նաստերնի ես։ Ինչի՞ն նաստերնի։ Զվացեղ կարամ սարքեմ։ Բայց իսկականին շատ համով է, կփորձես կիմանաս։ Ոայ, ոայ։ Ով պետք է ուզի Սարգսի։ Ես Դավիթ, ապա բանա լիդերը աբսոլյուտնի։ Սաղքյանքը բան ես անելու։ Քաշվելու ես ձեռը։ Կամերայի առաջ Դավիթը թողնում է, որ լիդերը ես լինեմ, դա իմ մասնագիտությունն է։ Հա։ Իսկ կամերայից դուրս լիդերը ինքն է միանշանակ։ Բռնությունները ենթարկվել եք ինչև այսօր։ Ինչ տիպի ֆիզիկական, հոգեկան, ինչպիսի։ Հա, բոլոր տես։ Եվ ֆիզիկական։ Սուրե, եթե նույնիսկ ենթարկվել եմ, քեզ թվում է մա տեսախցիկի առաջ կամ Դավիթի առաջ, ես պետքա դա խոստովանեմ։ Դա հիմա է դա, էլի, որ հայկանայք չեն խոստովանում, այդպես բռնության են ենթարկվում։ Իրականում դա շատ ծանր թեմա է, որին իմիջիալից մենք անդրադարձել ենք, այստեղից լինք ենք տալիս, կարող եք դիտել մասնագիտությունը լրագրող այդ թեմայով։ Հայաստանում սիրուց դժացները թողարկում։ Տղամարդիկ են ավելի շատ բռնության ենթարկվում։ Իդեպ, այնպես չի, որ ստատիստիկան միայն կանանց օգտին է, այսինքն մենք ունենք նաև շատ տղամարդիկ, որոնք բռնության են ենթարկվում, ուղղակի այդ ազգային մենթալիտետը թույլ չի տալիս, որ տղամարդիկ դրա մասին բարձրացան։ Դուք պատրաստ եք սխրանքների։ Այո։ Միջալյոց ասում են փոսի շենք, հարավ-արևմտյան թաղամասի փոսի շենք։ Այո։ Ինչի՞ հետ է կապված, որ այստեղ փոս։ Սովորաբար, ուրեմն դա երկար պատմություն է, երբ որ տաքսի ես պատվիրում, սովորաբար այդ տաքսին գնում է այս վերևով որպեսի մտնի, որտեղ մուտքը ցույց է տալիս վերևից։ Դրա համար մենք միշտ ասում ենք փոսի շենքը, որ հասկանա, որ այս դիքով պետք է իջնել ու մտնել ձախ։ Սոնա, ես դուք ձեր հարթման շրջանակներում աղբահանության անդրադարձել եք։ Աղբահանությունը Երևանում չենք անդրադարձել։ Բավականին երկար ժամանակ ախտում։ Իրականում պետք է մի բան ասեմ, որ այս առումով մեր շենքում բավական լուծված է հարցը, ինչի համար, որտեղ ես տարբեր շենքեր կա, որ գնում եմ եւ այնտեղ որտեղ որ այդ աղպատար խողովակը այն շենքի ներսում է, հոտը բավական ուժեղ է լինում։ Մենք այդ խնդիր չունենք։ Հա, մենք նմանատիպ խնդիր չունենք, հոտ չի գալիս։ Ես
չեմ առնում ճիշտ ասած, որովհետև չի կարծում եմ այդքան ուժեղ չի աղբանության թեմայի հարցը վերջացնեմ։ Երևանում չենք անդրադարձել, բայց վերջերս Դիլիջանի մասին էինք հաղորդում պատրաստում ու հենց խոսում ենք համայնքապետի հետ այն մասին, որ նոր տեխնիկա են ձեռք բերել հենց աղբանության հարցը այնտեղ լուծելու համար եւ տուրիստների համար եւ տեղացիների։ Մեքենա սովորել եմ վարել, ունեմ վարորդական իրավունք, տեսականը սովորեցի, գործնականը սովորեցի, գնացի, հանձնեցի, հանեցի եւ ամեն անգամ, երբ որ փորձում եմ նորից այսպես տրամադրվել մեքենա գնելու թեմայի վրա, Դավիթը ինձ սկսում է ահավոր պատմություններ պատմել այն մասին, որ եթե մի քիչ անուշադիր լինես կամ մի քիչ ուշ արձագանքես կողքի վարորդների երթևեկությանը կարող է ինչ վթար տեղի ունենալ, ես ամեն անգամ cancel եմ անում մեքենա գնելու միտքը։ Դավիթի մեքենայով ենք, հա, գնացինք։ Սոնա։ Այո։ Դուք միասին եք միշտ գնումների Դավիթի հետ։ Տան համար գնումներ ես սովորաբար շատ քիչ եմ անում, որովհետև դա տնեցիներն են անում, բայց հագուստի գնումները սովորաբար միայն միասին ենք անում, որովհետև միայն Դավիթի համբերությունն է, այսպես հերիքում ինձ հետ հագուստի գնումը։ Մի րոպե հասկանանք, այսինքն երբ որ դուք գնում եք ձեզ համար հագուստ ընտրելու, Դավիթը ձեզ հետ է։ Պարտադիր։ Մենք գնում ենք երկուսիս համար ընտրելու, որովհետև ես շատ երկար եմ պատտվում խանութներով, շատ երկար։ Ինչ ճաշակով եք գնում հետաքրքիր։ Ում խոսքն է վերջնական, այ պետք է գնել սա։ Վերջնական չկա, միշտ խորհուրդ է լինում ու Դավիթի խորհուրդն է միշտ լինում, որովհետև ինքը շատ ավելի ճաշակով է։ Չէ, շատ ավելի ճիշտ աչքով է նայում գնալու։ Պրակտիկ։ Ու մի խնդիր կա, Դավիթը տանել չի կարողանում նորաձևության տրենդեր ասված բառը, ու ամեն անգամ իր մոտ սենց կուլտուրնի շոկ է լինում, երբ որ մտնում ենք խանութ ու ինքը տեսնում է ինչ-որ բաներ, որոնք ընդհանրապես անհամատեղելի են իր կարծիքով, բայց նորաձևության տրենդ են եւ վերարկուն կեդերով։ Չէ, բայց հիմա հարսանեկան հագուստը նույնպես կեդերով մոդայիկ է եւ շատ անգամներ տեսնում ենք այդպես մի բան։ Մի քիչ ավելի պահպանողական եմ, ինձ թվում է ինչ-որ բաներ կա, որ պետք է այնուամենայնիվ այդպես շատ մոդեռնի մեջ։ Ահա, Դավիթը հուշում է, որ խանգարում։ Այո։ Պարզ է, երբ հասկացաք, որ ձեր հարաբերությունները լրջանում են եւ ապագա ունեն։ Դավիթ, երբ հասկացանք։ Առաջինիս պահից։ Դա իհարկե առաջինիս պահից ինձ թվում է ոչ մեկ չի հասկանում, որտեղ մի տեսակ անհասկանալի այն արտահայտությունը, որ ով հասկացա։ Բայց կարծում եմ 5 տարի իրար հետ շփվելուց հետո մի տեսակ արդեն էլ հասկանալու բան չկա, արդեն ամեն ինչ ինքնաբերաբար հասել էր դրան։ Սոնա, հաղորդման այս հատվածում մենք միշտ ավանդական հարց ունենք, ինչը կփոխեիք մեր քաղաքում, մեր երկրում, որպեսզի մեր քաղաքացիները էլ ավելի հարմարավետ եւ լավ ապրեն։ Իրականում ես միշտ, երբ որ մտածում եմ կամ խոսում եմ այդ մասին, ասում եմ մի բան, որ օրինակ երբ որ ինչն է պատճառը, որ երբ որ գնում ենք թեկուզ մի քանի օրով դուրս եվրոպական որևէ քաղաք կամ չգիտեմ թեկուզ մոտ որևէ տեղ, հա, դու հանգստացած ես այդ վերադառնում, որովհետև եվրոպացիները շատ, չեմ ասում բոլորը, բայց ունեն մի կարևոր հատկանիշ, իրենք շատ նեգատիվ չեն, շատ երևույթներ բավական ադեկվատ են տանում եւ շատ խնդիրներ եւ խնդիրներին են ադեկվատ մոտենում եւ միևնույն ժամանակ լավը կարողանում են նկատել։ Մենք մի պրոբլեմ ունենք ըստ իս, որ մի կողմ թողած են ամեն ինչը, որ իսկապես խնդիրները շատ են, լուծելու հարցերը շատ են, պետք է սկսել երևի նրանից, որ մենք էլ մի քիչ դրամադրվենք ավելի դրական։ Այսինքն մենք շատ նեգատիվ ենք դարձել, դա կարող է կյանքի բերումով ենք այդպես դարձել իհարկե, բայց այնուամենայնիվ կարծում եմ պետք է դա փոխել, փորձենք մի քիչ այդ նեգատիվը մեր միջից հանենք, այ դրամադրվածությունը եւ օթոն բարություն կպտտվի եւ կյանքը կդառնա ավելի։ Ես համոզված եմ, որ եթե դու դրամադրված ես ավելի պոզիտիվ, դու քո աշխատանքի հանդեպ ես ավելի պոզիտիվ եւ քո աշխատանքի հանդեպ ես ավելի պատասխանատու դառնում, սիրով ես անում այնինչ անում ես, իսկ այդ փոքրիկ օղակներից է, որ հետո մեծ հարցերը, գլոբալ հարցերը կարող են փոխվել։ Ահա մենք հասանք հարավարևմտյան թաղամասում գտնվող նորաբաց Նորզով սուպերմարկետ։ Այո, ես իմիջայլոց մեկ անգամ եմ դեռ այստեղ եղել։ Եվ հիմա տեսնենք, թե ինչպես եք միասին գնումներ կատարում։ Գնացինք, պատրաստ եք։ Այո։ Ահա։ Եվ
Եվ սկսենք հետաքննություն անցկացնել հարավարևմտյան գտնվող Նորզով սուպերմարկետում։ Հետաքննություն անցկացնենք եւ հասկանանք սոխը որտեղ է, մեզ սոխ է պետք։ Սոխը հենց ձեր դիմաց։ Ինձ թվում է փոքրիկ ցամբուղապես։ Իդեպ ժամանակին դուք ձեր հարթման շրջանակներում միշտ սննդի հետ կապված հետաքննություն եք անցկացնում, վերջերս այդպիսի բաներ չեմ տեսնում։ Այո։ Որովհետև 3.5 տարի նույն ֆորմատով եթեր գնալիս մի խնդիր կա, պետք է լուծես թեմաների հարցը եւ անընդհատ նույն բանի մասին խոսել եւ նույն ոլորտը լուսաբանելով միևնույնն է թեմաները սպառվում են, դրա համար մենք սկզբում այսպես ավելի շատ անում էինք սննդի թեմա, հետո անցում կատարեցինք մարդաբանական թեմաներին, այսինքն փորձում ենք մարդկային հետաքրքիր դեպքեր գտնել։ Վերջին շրջանում հաղորդում ենք պատրաստում մշակութային, այնպես է ստացվել, որ մշակութային ինչ-որ թեմաներ են մեկը մյուսին հաջորդում եւ իդեպ գնումներից հետո կարող եմ ասել վերջին թեման, որը լուսաբանում ենք, որը շատ հետաքրքիր է, կարծում եմ ձեզ էլ կհետաքրքրի։ Պաստորին, հիմա անիմաստ է ձեզ հարցնել, թե ինչու Ղարաքը եւ Միսը թանկացան Հայաստանի Հանրապետությունում։ Եթե լրագրողական հետաքննության տեսանկյունից, ապա այո, որովհետեւ չենք անդրադարձել այդ թեմային, բարև ձեզ։ Քաղաքական հետաքննություն կատարել եք, թե ոչ։ Ոչ։ Սոնա։ Այո։ Մեր հաջորդ գնումը որն է։ Սխտոր ենք առնելու։ Սխտորը պարզ է, հիմա շրեն ձեզ համար։ Լավաշ։ Լավաշ։ Այո, այս ուտեստից հետո սովորաբար խորհուրդ է տրվում այլևս ոչ միտեղ չգնալ այսօր։ Մենք մի անգամ փորձել ենք, Հալագյոշը կերանք եւ այնպես ստացվեց, որ պետք է կինո գնայինք եւ այդքան էլ լավ չէր վերջում։ Դրա համար խորհուրդ եմ տալիս ուտել, հետո կանաչ թե է պետք խմել դրանից հետո եւ ուղակի հանգստանալ։ Իսկ որտեղ է լավաշը են կողմը։ Այո, Սոնա, դուք գնացեք լավաշի հետից, մենք Դավիթի հետ ձեզ կսպասենք դրամարկղի մոտ։ Շատ լավ։ Սոնա, ձեզ գոհացեց Նորձով սուպերմարկետը։ Այո, մեկ անգամ ես չէի նկատել, որ հացը տեղում է թփվում, օրինակ։ Եվ այնտեղ տնտեսական ապրանքների բաժին կա։ Այն կողմում եղել ենք արդեն նախորդ անգամ։ Ես ուզում եմ մի խնդրի անդրադառնալ, այդ հայերը չափի զգացողություն հաճախ չունեն։ Ես հասկացա, որ ամեն մեկս մեկ ընկույս կուտենք եւ 4 ընկույս կշռել տվեցի, կարելի է, չէ՞։ Իհարկե։ Եվ նաեւ կշռել տվեցի 1 հատիկ ունապ, որը արժի 22 դրամ։ Այն որ ասում եք ֆնձորի կին նման դա։ Այո, ունապը։ Ունապ։ Ունապ։ Սա ինչի համար է, որ մեր հայրենակիցները հասկանան եւ եթե 1 հատիկ խնձոր է հարկավոր, կարող են գնել 1 հատիկ։ Բայց ես ցտում եմ դա այդ կարծրատիպերը արդեն վաղ։ Եվրոպայում է այդպես, այ Դավիթ Համազյան։ Հաստանում են իրական, հատկապես թղամարդիկ ամաչում են, եթե 2 լոլիկ է հարկավոր։ Դրամ գուցե կանանց դեպքում։ Եվ այսպես 180 դրամ եւ ես առաջարկում եմ վճարել։ Կարելի է։ Ոչ։ Ինչու՞։ Կարո՞ղ է դա։ Այդ հայ թղամարդն է խոսում մեջ։ Հա, լավ, շնորհակալություն ձեզ։ Ահա, եւ հիմա սկսում ենք պատրաստել Քալագյոշ։ Քալագյոշ։ Լավ, ձեզ մոտ ավել լավ է ստացվում, արդա բերել, խնդրեմ, ինչից ենք սկսում։ Սկզբում պետք է խաշել ոսպը, դրա համար մենք ոսպը կմիացնենք խաշվի եւ կանցնենք երկրորդ փուլին, պետք է սովորաբար քալագյոշը սարքել են 4-անով, բայց մենք ալյուրով, ջրով եւ մածունով կստանանք մածնային են զանգվածը, որը որ փոխարինելու է 4-անին։ Հիմա դրանով կզբաղվենք։ Բայց հարթման առաջին հատվածում դուք ասացիք, որ ոսպը արդեն պատրաստ է։ Այո, բայց պետք է մի քիչ դեռևս իրեն տակացնել, սարմիացնել։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ սա աղքատների կերակրատեսակ է, որովհետև 1800 դրամ, հա, գումարած ոսպի դինը երևի մի 500 դրամ։ Ոսպը, ալյուրը, առանձնապես թանկ ճաշատեսակ չի։ Խոսքով կարելի է պատրաստել մոտավորապես 3000-ից 5000 դրամի սահմանը։ Կարծում եմ, այո, այստեղ կարևորը այն ամեն ինչն է, որը որ ուտելու են հետը, այսինքն սեղանին միշտ դրվում է կանաչեղենը, միշտ դրվում է թթուն։ Դա է, այսինքն շատ թանկ, այո, շատ թանկ ճաշատեսակ չի միանշանակ։ Սոնա, դուք սիրում եք խոհանոցը։ Որ ասեմ, արդյունքը այո, ես խոհանոցում առանձնապես ժամանակ չեմ անցկացնում, որովհետև անում են այդ ամեն ինչը տանեցիները։ Ձեր մայրիկը, ձեր տանը, ձեր սկեսուր մայրիկը։ Այո։ Դավիթի տանը։ Այո։
Եվ իմիջիայլոց շատ պատասխանատու եթեր է։ Ինչու՞։ Եթե կրաում եք սոն, որովհետև ձեր սկեսուրը հետևելու է հաղորդմանը եւ յուրաքանչյուր ձեր քայլին գնահատական է տալիս։ Հավատացեք, ինքը 5 տարի է գնահատական է տալիս, դրանից եթերից հետո իր կարծիքը իմ մասին միանշանակ չի փոխվի, ես միան հիշեմ ինչի հետ էինք խառնելու։ Կես լիտր ջրի հետ 4 ճաշի գտալ ալյուր։ Սոնա ասացիք, որ հիմա հետաքննություններ եք անցկացնում մշակութային ոլորտում եւ ինչ հետարքիր բացահայտումներ են եղել, կգիսվեք մեզ հետ։ Բացահայտումներ չի եղել, այլ անդրադարձել ենք թեմայի կոչումներին։ Ոչ, ինձ թվում է դա շատ ծեծված եւ անհետաքրքիր թեմա է արդեն։ Այո, մենք անդրադարձել ենք մեկ ուրիշ թեմայի։ Արդեն բավական ժամանակ է, որ պետք է վերանա այդ կոչումները, բայց չի վերանում։ Ինձ թվում է մենք շատ ծանր ենք վերաբերվում նաև այդ թեմային, այո, դա ինչ-որ խորհրդային տարիներից մնացած ծանր վերաբերմունք է, այսինքն ոչ թե երևույթը թող լինի, բայց այդքան ծանր տանել եւ ամեն անգամ քննարկել ում է հանձնվում, ում չի հանձնվում, ես կարծում եմ արդեն անհետաքրքիր եւ ծեծված թեմա է։ Դե մարդիկ կամ բեմ են դուրս գալիս հենց այդ կոչման համար, որ այդ կոչումը նրանց տան։ Ինձ թվում է բեմ դուրս եկող մարդու համար կարևոր է նաև արդյոք գալիս են իր ներկայացումներին կամ համերգներին, թե ոչ։ Ես ձեզ ընդհատեցի, դուք չասացիք, որ թեմաներին եք առաջ։ Ես հիմա Դավիթին ասեմ, ինչ պետք է անի։ Այո, սա պետք է խառնել, այնպես որ գնդիկներ չլինեն։ Ինչ-որ կարող ենք դնել։ Եվ սրանք։ Զորաբար խառնակիչները կանայք են մեր երկրում, բայց այս դեպքում Դավիթը թող խառնի։ Եթե ջուրն ու ալյուրն է խառնելու, այո։ Մենք անդրադարձել ենք մեկ այլ թեմայի, ուրեմն վերջերս որոշում են ընդունվել քաղաքապետարանի կողմից, մշակույթի նախարարության հետ համատեղ գովազդային անձնագրեր պատրաստել պատմամշակութային շենքերի համար, և կանոնակարգել ինչպես են այդ պատմամշակութային շենքերի վրա փակցվելու գովազդային վահանակները, այսինքն ինչ չափի են լինելու, որտեղ են ամրացվելու, և արդեն այդ գործընթացը սկսվել է։ Կարծեմ, չէ, գովազդային անձնագրերը նոր են մշակվում պատմամշակութային շենքերի համար, ու եթե դուք հիմա օրինակ Տիգրան Մեծի փողոցով անցնեք, ես մի փոքր լավ չեմ հասկանում, ավելի մատչելի կբացատրեք, ինչ է իրանից ներկայացնում։ Պատմամշակութային շենքերը, որտեղ որ օրինակ, չգիտեմ, խանութներ կան կամ սրճարաններ կան, դրանց համար մշակվել է գովազդային անձնագիր, որտեղ մանրամասը ներկայացված է, թե գովազդային վահանակները, օրինակ այդ սրճարանի անվանումը, որտեղ պետք է փակցվի, ինչ մատերիալից պետք է լինի, ինչ չափերի պետք է լինի, որպեսզի նաև չխաթարի այդ շենքի արտաքին տեսքը, եւ եթե դուք ասում եմ Տիգրան Մեծ փողոցով օրինակ հիմա անցնեք, ապա կտեսնեք, որ շատ հատվածներում այդ հարցը լուծվել է։ Դա կլինի նաև Google Map-ում, թե անձնագրերը նկատի ունեք։ Ճիշտ ասած, այդքան մարդ կամ էլեկտրոնային տարբերակը կարելի է տեսնել։ Այո, էլեկտրոնային տարբերակները կարծում եմ կլինեն, բայց դեռևս ապամոնտաժման փուլն է գործի մեջ, այսինքն հիմա ապամոնտաժում են այն բոլոր շենքերի վրայից գովազդային վահանակները, որտեղ որ սխալ է փակցված, եւ նոր վահանակներ են ամրացնում, նույն Աբովյան փողոցում իմ ջելոց կան սրճարաններ, որտեղ որ բավական մեծ էին գովազդները տեղադրված, այնտեղ արդեն փոփոխություն արվել է Տիգրան Մեծ փողոցի վրա խանութների եւ սրճարանների։ Ոսկով այդ ամենը կոչված է տուրիզմը զարգացնելու համար։ Ոչ, այդ ամենը կոչված է մեր երկրի պատմամշակութային շենքերի տեսքը պահպանելու համար, եւ նաեւ այդ գովազդային վահանակները կանոնակարգելու, որպեսզի փողոցով քայլես եւ տեսքը լինի հաճելի։ Սոնով եթե համար Հայաստանի Հանրապետությունում լավագույն լրագրողը։ Մեկ վարկյան։ Դավիթը Սականի Հայաստանի Հանրապետությունում, ես Արամ Աբրահամյանին եմ հավանում որպես լրագրող, կարող եմ իրեն նշել։ Ինչ առավելություններն ունի։ Ես հավանում եմ մարդկանց, ոչ, ես սիրում եմ մարդկանց, ովքեր որ տարիներ շարունակ աշխատելով, միևնույնն է, եթերի ցանկացած կամ ցանկացած թեմային անդրադառնալիս անում են այսպես ասած տնային աշխատանքը։ Ցավոք սրտի մեր երկրում շատ քիչ են հեռուստատեսության աշխատակիցներ կամ ցանկացած ոլորտի աշխատակիցները հայտնի դառնալուց կամ որոշակի կերպով կայանալուց հետո դա անում։ Ես հարգում եմ այն մարդկանց, ովքեր որ չնայած աշխատանքային տարիների փորձին և հմտություններին, գիտելիքներին ու ճանաչվածությանը իրենք իրենց աշխատանքին պատասխանատվությամբ են մոտենում, և օրինակ
Աբրահամյանի դեպքում ես ինքս քան որ հանրային հեռուստաընկերությունում էլ աշխատել որոշ ժամանակ, ես դա նկատել եմ ու ես գնահատում եմ մասնագետների մեջ դա։ Հասկանալի է, նաև հետաքրքիր է, հա, հարցը շարունակեմ, ձեր կարծիքով դուք հետաքննություն անցկացրել եք, արդյոք մեր լրագրությունը անկաշառ է, թե ոչ։ Դու խոսքի ազատության մասին ես խոսում։ Ոչ։ Կաշարքի մասին ես խոսում։ Բնականաբար։ Ուրեմն մեր երկրում խոսքի ազատությունը ծիծաղելի է, չկա այդպիսի բան։ Իրականում ցանկացած երկրում էլ խոսքի ազատությունը ճիշտ պետք է հասկանալ եւ մեկնաբանել, դա հարցի այլ կողմն է։ Իսկ ինչ վերաբերվում է կաշառակերությանը, անկաշառ լրագրությանը, ուրեմն նախ ասեմ, երևի մեր հաղորդումները ընդհանրապես չես դիտել, որովհետեւ մեր հաղորդումները հիմա տվյալ փուլում, այլևս հետաքնությունների բնույթ չեն կրում, մենք թեմաները ուսումնասիրում ենք ավելի շուտ, դա մեկ։ Իսկ ինչ վերաբերում է անկաշառ լրագրությանը, ես կասեմ մի բան, որ մենք ունենք լրագրության հետ կապված մի մեծ խնդիր այսօր, դա այն է, որ լավ լրագրողները, ովքեր որ ոչ թե լրատվականի լրագրող են, այլ փորձում են ավելի մանրամասն թեմա ներկայացնել եւ ուսումնասիրել, իրենք ռեալիզացվելու տեղ չունեն, որտեղ եթե նկատել ես, շատ քիչ հեռուստաալիքներում է, որ կան լրագրողական ֆորմատի հաղորդումներ, որտիսի մի հատ է լրագրողը հնարավորություն ունենա թեմա արծարծել, ուսումնասիրել եւ խոսվի կաշառակեր կամ անկաշառ լրագրության մասին։ Չէ, դուք եք պատրաստ եւ երկրորդը, ես լսում եմ համար պատրաստ եմ նյութը։ Ես լսում եմ այդ միֆերը, մենք օրինակ Այլիտայի տարիներ շարունակ աշխատում ենք այս ոլորտում եւ անընդհատ այդ խոսակցությունները, որ կարելի է ինչ որ մեկի համար գումարով ինչ որ նյութ պատրաստել եւ այլն եւ մենք լսում ենք կամ ցույց չտալ, մենք լսում ենք այդ պատմությունները, բայց երբեւե մեր պրակտիկա, երբեւե մեր պրակտիկայում չեն եղել մարդիկ, ովքեր մեզ գումար կառաջարկեին, որպեսզի հաղորդում պատրաստենք նրանց համար կամ հակառակը հաղորդումը եթե չտանք։ Այսինքն ես ինքս չեմ բախվել նման երևույթ։ Եթե մենք նոր գործունեություն ունենք, ընդմիջենք եւ կշարունակենք, լավ։ Եվ ես ավելի արագ ստական եմ։ Շատ լավ։ Ընդմիջում ենք եւ կշարունակենք քիչ անց։ Իսկ ես անկախ ես կարամ ճարեմ ձեզ համար տենց մարդ 100%, այնքան խոսելի։ Չէ, ես չեմ, ես ուզում եմ իրական։ Ես գտնեմ նյութ արեք, ինքն էլ ձեզ մոտենա։ Ես հետաքրված չեմ դրանով։ Ես եթե չտալու համար երեխեք ջան, այս 2 միլիոնը վերցրեք հանկարծ, եթե չտակ, էլ է թեմա։ Սուրինց թիմա դու տենց մարդ իմանայր ինքդ կաներ, դա էլ ոչ թե մեզ։ Չէ, մեր հաղորդման ֆորմատի մեջ չի։ Ցավոք ծրտի մեր հաղորդման էլ եւ հանրայինի ֆորմատի մեջ չի։ Դու գլուբոյ թեմա կարա, յուրաքանչյուր թեմա կարա կարծած եք։ Հանրային հեռուստաընկերությունում կաշառակեր լրագրություն չկա։ Հոգնեցիք։ Սկզբում ոսպը դրեցինք խաշվելու ու ոսպը արդեն եփվում է, այնպես որ կարող ենք ոսպը արդեն անջատել։ Դավիթ, ձեր համբերությունը չի սպառվում։ Խառնելու։ Ընդհանրապես։ Իմ համբերությունը չէ, շատ դժվար է սպառել, բայց ես որ սպառվում եմ, դա լավ չի լինի։ Հասկանանք մոտավորապես ինչքան է խտացել։ Ինքը կարծում եմ մի շատ քիչ են գնդիկները մնացել, մի քանի րոպե էլ երևի ու արդեն պատրաստ կլինի։ Հիմա այդ ընթացքում են կտրատեցին։ Հանելը բավականին բարդ է, ասում, բայց որ ստացվում է, այդ շատ վատ ալնում։ Ես դառնում եմ ոչ ադեկվատ։ Ու սկսում եմ օպա։ Շնորհակալություն։ Եվ սկսում եմ ինչ որ ես անձեռուցիկ ձեզ փոխանցեմ։ Այո։ Ես հատուկ դա արեցի։ Ահա, հատուկ դա արեցի։ Ինչ է տեղի ունենալու հիմա։ Հիմա սոխը կտրատել ենք։ Դուք խառնելու եք մինչև վերջ։ Այո, մենք սոխը կտրատել ենք եւ յուղի մեջ պետք է տապակենք, յուղը մի քիչ շատ պետք է լինի։ Ասեմ, որովհետեւ նու գուցե կան մարդիկ, ովքեր որ փորձել են նաեւ կարակով տարբերակը, բարձապես մեզ մոտ ցանկացավ։ Չէ, մեզ մոտ ընդունվածը յուղով ինչու, որովհետեւ կարակը երբ որ եփվում է, այսպես փրփրում է ու դա հարմար չի լինում հետո։ Դրա համար յուղի մեջ են անում։ Ես էլ սվոց է գալի, լսում եմ։ Լավ։ Որտեղ է ցե այդ ձայնը։ Գազօջախից, հա։ Այո, գտան։ Իսկ ինչի ենք սփսվում։ Երաշտական գազօջախը։ Վերջ։ Հիմա սոխը մենք սոխառած կանենք, մինչև ինքը ոսկեգույն դառնա, ու մի քիչ յուղը պետք է շատ լինի, որովհետև հետո վերջում արդեն մատուցելուց մենք յուղը։ Սոնա հաճախ եք նվեր ներս տանում Դավիթի կողմից, թե ոչ այդքան։ Հաճախ։ Եվ ի՞նչ նվերներ են լինում։ Եթե գախնիկ չէ, կարող չասեմ։ Սովորաբար մենք շատ ավելի պրակտիկ ենք եւ
ես ինքս գնում եմ մտում եմ խանութ, ընտրում եմ իմ նվերը եւ Դավիթը ինձ վերանում։ Վճարում է Դավիթը, հա։ Այո։ Եվ նույնն էլ լինում է հակառակը։ Այսինքն ինքը ընտրում է եւ ես նվերը գնում եմ։ Մենք այդ առումով ռոմանտիկ չենք, պրակտիկ ենք։ Իսկ Դավիթի ամենառոմանտիկ քայլը ձեր հարաբերությունների մեջ ո՞րն է եղել։ Ամենառոմանտիկ պահը երևի եղել է իմ ծնունդի օրը, երբ որ մենք նշանվեցինք, այսինքն այդ ամեն ինչը ինքն էր կազմակերպել, ու շատ ինձ համար զարմանալի էր, որովհետև ամեն ինչ շատ ռոմանտիկ ու շատ ռոմանտիկ ու ուղիղ էր ստացվել։ Դավիթ, պատմի ինչ տեղի ունեցավ, ես յուղը ավելացնեմ մի քիչ։ Տեղի ունեցավ հետևյալը։ Ընդամենը ծնունդից 1-2 առաջ որոշեցի, որ վերջի վերջո 5 տարի շփվում ենք ու պետք է մի քիչ փոխել շփման լեվելը, ահա, ու երկու օրվա ընթացքում ինչ որ բաներ կազմակերպես, դե Սոնայի ծնունդը միշտ ամեն տարի չակերտավոր սյուրպրիզով անցնում, որտեղ Սոնան միշտ ամեն տարի ասում է, թե ես այս տարի չեմ ուզում։ Որովհետև ես սովորաբար իմ ծնունդից առաջ գնում եմ ինչ որտեղ հանգստանալու, եւ երբ որ գալիս եմ, հասկանում եմ, որ ծնունդ չեմ նշելու։ Ամեն տարի Սոնայի ծնունդը միշտ լինում է այնպես, որ ես հավաքում եմ բոլոր մեր ընկերներին ու ինչ որտեղ, չգիտեմ, գինի խմելու են գնում կամ ինչ որ բան անելու, այս տարի էլ չտարբերվեց մնացած տարիներից ու ուղղակի ծնունդի ինչ որ պայից սկսած բոլորը հասկացան, որ մենք իրական ոչ թե հավաքվել ենք ծնունդ նշելու, այլ որոշել ենք ուրիշ բան անել։ Իրականում շատ գեղեցիկ էր նաև իմ տորթը, որը ես կարծում եմ, որ դա իմ ծննդյան տորթն է, հետո դարձավ մեր տորթը, բայց ամբողջությամբ Դավիթը զիջել էր այդ դեպքում ինձ, որովհետև տորթը։ Այո, այո, այո։ Եվ տորթը իմ։ Իսկ միասին թատրոններ, համերգներ հաճախում եք։ Թատրոններ, եթե անկեղծ ասեմ, ես առանձին եմ հաճախում։ Ես ձեզ առաջարկում եմ հոկտեմբերի 24-ին գալ դրամատիկական թատրոն դիտելու Սև դարը շոկոլադ ներկայացումը։ Պիեսի հեղինակը Էմմա Պետրոսյանն է, գլխավոր դերերում Արամոն և Լուիզա Ղամբարյանն են։ Սպասում եմ ձեզ հոկտեմբերի 24-ին դրամատիկական թատրոնում։ Մեծ հաճույքով, շատ շնորհակալություն։ Կգաք միասին կպարզենք արդյոք ինն է իրավացի թե տղամարդը։ Շատ շնորհակալություն։ Ինչ ենք անում հաջորդ քայլը։ Հիմա սպասում ենք սոխարածը լինի, ոսկեգույն վիճակին հենց հասնի, մենք կանջատենք, եւ այդ ընթացքում արդեն ինձ թվում է մեր մածնային այս մասան արդեն պատրաստ է, կանջատենք եւ Դավիթին կխնդրենք, որպեսի սխտորը մանրացնի, իսկ արդեն մանրացնելուց հետո կպատմեմ ինչ ենք անելու։ Շատ լավ, սպասում ենք, ինչ ենք։ Որովհետեւ ես ուզում եմ նաեւ տեղափոխեմ սա ստեղ, դա վсё։ Ինձ թվում է սա հերիք է, դու գնա արդեն սխտորի։ Այդ քեզ թվում է։ Հելը սաղ կյանքդ պետք է խառնես, խառնես, խառնես։ Արա, կինը անսպասելի եւ չբացահայտված էակա։ Չես կարող ասես վաղը ինչը կխառնի ինքը քո կյանքում։ Շատ հուսադրող բաներ եմ ասում։ Շատ։ Ահա, Սոնա։ Այո։ Խնդրում եմ մեկնաբանեք։ Մեր արդեն սոխն էլ է պատրաստ։ Արդեն այսպես ոսկեգույն է դարձել, այնպես որ կարող ենք անջատել։ Դավիթ ինչով է զբաղված։ Դավիթը լավաշներն է կտրատում, որովհետև դեմքով մեզ, եթե կարելի է մի պահ եւ ասենք, որ ձեռքով է, հա, կտրատում։ Չգիտեմ ինչու է ձեռքով կտրտում, ասում եմ, որ սովորություն է հացը։ Ոչ դա կտրել է։ Հիմա սխտորը մանրացրել է Դավիթը։ Այո։ Մենք պետք է նշենք, որ Դավիթը շատ լուրջ դերակատարում ուներ այս օրվանոցում։ Դավիթը միշտ բոլոր գործերում ունի լուրջ դերակատարում։ Մեկնաբանելով Սոնա, ինչ ենք անում։ Հիմա որպեսզի այս սխտորի զանգվածը ավելի ջրային մասա ունենա, մենք վերցնում ենք եփված ոսպի ջրից։ Այո։ Մի քիչ կավելացնենք սխտորի վրա։ Ուհ։ Եվ իրեն խառնելով պարզապես ավելի ջրային մասա կստանանք, որպեսի վերջում լցնենք արդեն քալագյոշի վրա։ Այս ուտեստի դեպքում շատ հետաքրքիր է հենց մատուցման ձևը, որովհետև լցնելու ձևը նույնպես արարողակարգ է, ինչ-ինչից հետո է պետք լցնել, եւ ասեմ, որ քալագյոշն էլ կարելի է ուտել ինչպես գթալով, այնպես էլ ձեռքով խաշի նման։ Ցոնա, կարծում եմ դուք ճանապարհել եք, հաճախ եք ճանապարհում, որ երկրի խոհանոցը ձեզ զարմացրեց։
Որն է հետաքրքիր եւ համեմատ։ Ես բնավորություն ունեմ, երբ որ գնում եմ ինչ-որ երկիր, նաեւ խոհանոցային առումով եմ հասկանում այդ երկիրը։ Իհարկե իտալականի մասին եւ իտալական խոհանոցի մասին խոսք չկա, որովհետեւ ինձ համար լավագույնն է։ Այնուամենայնիվ ես պատրաստ եմ ամեն օր այդ պիցան ու սպագետին ուտել, որովհետև շատ, ես շատ եմ սիրում իտալական խոհանոց, բայց երևի վերջին շրջանի ամենահետաքրքիր խոհանոցը ես էստեղ էլ Հայաստանում չինական խոհանոցի սիրահար էի, բայց երբ որ գնացի Չինաստան եւ իրենց պատրաստած չինական ուտեստները փորձեցի, հասկացա, որ մեր Հայաստանում պատրաստվող չինական խոհանոցը եւ այնտեղինը ոչ մի ընդհանուր բան չունեն եւ հետաքրքիր մի բան ասեմ։ Գնային առումով Չինաստանում կոպեկներ արժի։ Գնայինը չգիտեմ, որ հետո մեզ հյուրասիրում էի։ Չէ, կոպեկները մենք ամբողջ մենյուն կարող ենք պատվիրել ընդամենը դրամով, եթե վերացեմ, 10-15,000 դրամով չինական խոհանոցի ամբողջ մենյուն, որը բավականին հաստ մենյու էր։ Բայց անկեղծ լինելու համար Հայաստանում էլ այնպես չի, որ չինականը շատ թանկ է։ Դե մաչելի չէ։ Այսինքն միջին գնի է, եւ մի հետաքրքիր բան էլ, երբ որ գնացել էինք Չինաստան, այնտեղ ես շատ ոգևորված պատմում եմ, որ Հայաստանում չինական խոհանոցը բավական տարածված է, եւ պատմում եի չինական հացի մասին, որը Հայաստանում շատ տարած, այսինքն մենք գնում ենք չինական ռեստորան եւ այնտեղ տալիս են հացը, ու այնտեղ բոլորը զարմացած էին, որտեղ դա պարզվեց, որ չինական հաց ասված գոյություն չունի պարզապես, եւ դա հայերի այսպես հնարամտություններ, ինչպես անել, որպեսի հաց սիրող եւ հաց շատ ուտող հայերը կարողանան հագենալ նաեւ չինական խոհանոցը։ Ուր հասանք, ինչ ունենք դերանելու։ Մենք կարող ենք հիմա դադար տալ եւ արդեն վերջում մատուցումը ես ձեզ ցույց կտամ, ինչի ինչից հետո է պետք լցնել։ Արդեն կհանդիպենք սեղանի շուրջ, թե ոչ, լցնելու ընթացքում։ Լցնելու ընթացքում է հետարքիր։ Լավ։ Քիչում նորը։ Չեն կարա հիմա լցնենք, որտեվ էս մի հատ բացեմ նոր, էլի։ Մի րոպե, ի՞նչ է լցնելը իր այս ներքո։ Ամանի մեջ լցնելը։ Հավորվածությամ պետք է։ Այսինչ լուրջ բան եք վերցնե անելու։ Վսա։ Չէ, կարա հանգիս մի հատ, վրաս։ Կամ պիցա։ Եվ այսպես շատ պատասխանատու պահ է մեր եթերում։ Այո, ինձ Դավիթը պետք է օգնի։ Սկզբում լցնում ենք 4 լավաշ, չորացած լավաշ։ Ահա։ Եթե սա իմ բաժինն է, ես խնդրում եմ շատ քիչ, հա։ Բավական է, այո։ Ամեն ինչը շատ քիչ, եթե կարելի է։ Դե լավ, մի քիչ էլ կարող ենք։ Լավաշ, ապա։ Հետո պետք է ավելացնենք մածունը։ Մոտիկ կպերես։ Դու ասա շատ թե քիչ։ Չէ, բավական է։ Քիչ է դուք։ Չէ, իսկապես բավական է։ Լավ։ Մյուս քայլը։ Չէ, հիմա պետք է մի քիչ իրեն խառնենք, որպեսզի ընդհանուր դառնա, այսինքն թացանա այս զանգվածը։ Ահա։ Դրա համար մի քիչ ցանկալի է, որ շատ լցվի։ Չէ, բավական է։ Լավաշն եք շատ լցրել, բայց ոչինչ։ Հետո։ Դրանից հետո լցնում ենք ոսպը։ Ահա։ Նույնպես եթե կարել է քիչ։ Պետք է քամել ուղղակի ոսպը, որ ջրային հատվածը հետո չկա։ Վերջում ավելացնում ենք սոխը։ Վերջում ավելացնում ենք սոխը յուղով։ Ահա։ Եվ վերջ։ Եվ վերջում սխտորը։ Հա, սխտորը ունենք այստեղ, ճիշտ է։ Ինչ այդտեղ։ Սոխի յուղը մի քիչ պետք է դցնել։ Շատ հետաքրքիր բան ստացվեց։ Սա ինձ համար էլ է առաջին անգամ, այնպես որ ներողամիտ ենք։ Շատ, այո, խիստ դա պետք չի։ Եվ վրան ավելացնում ենք սխտորը։ Ամեն ինչ շատ հասկանալի է։ Թե շատ։ Շատ։ Այս սխտորը շատ։ Կհանդիպենք սեղանի շուրջ, այսքանը։ Շնորհակալություն Սոնա, շնորհակալություն Դավիթ։ Շնորհակալություն։ Վերջապես կտեսնես լավ է, թե չէ։ Բայց մածունը համով է լինում։ Եթե լավ էլ չլինի, արմազ գինու հետ դա նենց համով կլինի։ Եթե լավն էլ չլինի, պետքա գովաս։ Դա զանգեմ Վիկային, Վիկտորիային տեսնեմ կարմիր գին։ Չի հասկանա այս ինչա, կարմիր գինով է պետք խմել, թե սպիտակ։ Սա օղիով է պետք սովորաբար, օղիով։ Չէ, բայց մենք ես օղի չեմ խմում, օրինակ գինով պետք է խմեմ։ Ու լավաշով փակես։ Զանգեմ հասկանա։ Ահա, եւ այսպես ամեն ինչ պատրաստ է, շատ գեղեցիկ։ Մնում է միայն ճաշակել, հա։ Այո։
Սեղանին արմազ գինիներն են ներկայացնեմ։ Golden Grape արմասը հիմնել է հայրենադարձ Արմենակ Ասլանյանը 2007 թվականին կյանքի կոչելով իր բոլոր իղձերը։ Իր դստեր Վիկտորիա Ասլանյանի հետ միասին, ով արմասի գործադիր տնօրենն է, նա պահպանում է գինեգործության 80-ամյա ընտանեկան ավանդույթը։ Այսօր արմասը արտադրում է 9 պրեմիում դասի գինիներ, որոնք շահել են բազմաթիվ մեդալներ հայտնի գինեգործական փառատոների ժամանակ։ Ես կապվեցի Վիկտորիա Ասլանյանի հետ, իհարկե դժվարությամբ բացատրեցի, թե ինչ ենք պատրաստել։ Նա առաջարկեց մեզ խմել այսօր արմասի ռոս վարդագույն արմասը։ Լցնեմ, փորձենք, հա՞, անպայման։ Եվ դուք ձեր գնահատականը կտաք։ Ահա, մի փոքր պետք է խառնել, բացել գինին։ Եվ կարծում եմ ինչ-որ բան կասեք, հա՞։ Ես հավանեցի, որովհետև ես սպիտակ ու վարդագույն գինիներ սիրում եմ։ Շատ ասի, որ շատ փափուկ համ ունի։ Ինչպես որ ինչպես ենք սկիզբաց դարում։ Բարի ախորժակով։ Բարի ախորժակ։ Մհմ։ Դավիթ, դու ես գնում փորձի։ Մի հատ ես ուզում եմ տեսնեմ իսկապես։ Մի քիչ խառնի նոր, որ Անկեղծ կլինի։ Ա, լուրջ լավ։ Հաղորդման համար միացա։ Չէ, չէ, հաղորդման համար չեմ ասում, լուրջ համով է։ Շատ հետաքրքիր համա տվես սխտորը։ Սիրում եք իրար։ Իսկ դուք ինչ կարծիք եք։ Լավ կարծիք ենք։ Մենք էլ։ Չէ, զգացում եմ, որ սիրում եք։ Ձեզ անսպարսեր, համբերություն և ամենայն բարիք։ Ձեզ էլ շնորհակալություն։ Կենաց ստացված։ Այո, ծտես շնորհակալություն։ Հիմա մնում է ամենադժվարը հավաքելը սա։ Կենացին։ Այն մնացածը մենք ենք ուտելու էլ։ Հավաքելու ենք դեռ։ Հայաստանի Հանրապետության սուրբ դեֆիցիտի պայմաններում քյալագոշը շատ տեղին էր, իսկապես էժան, որակով և համեղ։ Դիմադրենք քաղցին միասին։